ապրիլի 7-ն է եւ նախատեսվում են մեկում արդյոք պարգևատրումներ, սա մեկ, եւ երկրորդը դուք Սոֆիա Հովսեփյանի մասին չկարող ցանկացած խոսել, սակայն ինքը իմ հետ հարցազրույցում ասել էր, որ կանդրադառնա պետք հայտարարությանը այդ արմենի, կներեք ես իր ազգանունը չեմ հիշում, ոչ է պաշտոնը, արմենի հայտարարագրերի անդրադարձ կատարելով, այսինքն ակնարկային էր, որ պետական պաշտոնյան, որը ինչպես դուք նշել էիք, շատ ավելի վաղուց, քան դուք աշխատում է հարկային մարմիններում, լինելով պետական պաշտոնյա, պետական ծառայող, նման միլիոններ է հայտարարում այս պահի դրությամբ, և փաստորեն ստացվում է, դուք ոնց եք նայում, որ երկար տարիներ պետական համակարգում բիզնեսով չզբաղվող անձը նման գումարների հայտարարում։ Ապրիլի 7-ին նախ պարգևատրումներ լինելու են, բայց դրանք կապված չեն ապրիլի 7-ի հետ, պարգևատրումներ ստանալու են հերթական այս ամսվա պարգևատրումները, մենք վճարելու ենք այս շաբաթվա վերջ, ինչպես որ վճարել ենք հունվարին, փետրվարին, վճարել ենք մարտին և վճարել ենք յուրաքանչյուր ամիս, որը օրենսդրությամբ մեզ թույլատրվում է։ Ձեր հնչեցրած մյուս հարցի վերաբերյալ, բացարձակ ես ոչ ցանկություն ունեմ խոսելու, որովհետև մեր մամլո հրապարակման մեջ մենք կարծում ենք, որ բավականին ճիշտ շեշտադրումներով պատասխանել էինք պատգամավորի հարցադրումներին։ Հակոբյան Արմենը, Արմեն Հակոբյանը, որը հանդիսանում է տարածաշրջանային օպեր բաժնի ղեկավարը, Վերջում կխնդրեմ մի քիչ լրացում պահանեք, 94 թվականից մինչև 2017 թվական աշխատել է համակարգում, համակարգից դուրս է եկել և համակարգից դուրս գալուց հետո մեկ տարի զբաղվել է ակտիվ քաղաքացիական գործունեությամբ, և իրեն ոչինչ և ոչ ոք չէր կարող ստիպել կամ համոզել, որ ինքը վերադառնա պետական համակարգ, բացառության մի բանի, որ ես ուղղակի իրեն առաջարկել եմ այդ պաշտոնը։ Ձեր թույլտվությամբ ես ավարտեմ։ Ձեր թույլտվությամբ ես ավարտեմ։ Ես ոչ մի բան չեմ ասում, չեմ էլ ուզում ասեմ, որ գիտեք, միգուցե նա այդ մեկ տարվա ընթացքում այդ գումարները վաստակել։ Ես այդպիսի բան չեմ ասում, ես ուղղակի ասում հետևյալը. ցանկացած անձի վերաբերյալ, եթե կա տեղեկատվություն, դա լինի Հակոբյան Արմենը, Պողոսյան Պողոս, Անանյան Դավիթ, թե որևէ ցանկացած այլ մարդ, եթե կա տեղեկատվություն, որ անձը ստացել է ապօրինի եկամուտներ կամ տիրապետում է ապօրինի կամ կասկածելի ծախման գումարների, ես հորդորում եմ բոլորին այդ մասին տեղեկատվել համապատասխան մարմիններին։ Ես սրանով կեզրափակեմ իրականում։